Չզեկուցվող հարցերի քանակը շատ մեծ էր եւ ընդդիմություն դրանից էր բողոքում։ Դուք իհարկե ասեք տեխնիկական բնույթի հարցերը, բայց դրանց մեջ կար օրինակ տրանսպորտի թանկացման հետ կապված ժամկետի հետաձգման հարցը, որը կարծում եմ հետաքրքիր էր երևանցիներին, այդ մասը չզեկուցվող էր։ Ընդամենը մի հարց եմ խոսքով ձեկուցում։ Երկու հարցեր։ Դե տեսեք, կոնկրետ այդ հարցը ինքը տեխնիկական փոփոխություն է, այսինքն ընդամենը ժամկետն է փոխվում, որևէ այլ բովանդակային բան չի փոխվում։ Սեպտեմբերի 1-ը դառնում է հունվարի 1, եւ դա պայմանավորված այն հանգամանքով, որ պայմանագրով ինչքան որ տեղյակ եմ, հոկտեմբեր ամսին պետք է մատակարարում լինի Երևան քաղաք ավտոբուսների, եւ դրանից հետո ունենք նաեւ որոշակի տեխնիկական գործընթացներ վարորդների, ուրեմն նշանակումներ համապատասխան գծերի վրա ավտոբուսների տեխնիկական, այսինքն սպասարկման մասով, գրանցման մասով, մաքսազերծման մասով, եւ դրա հետ կապված այդ աշխատանքները պատշաճ անելու հետ կապված որոշեցին, որ հունվարի 1-ին ուժի մեջ կմտնի, համել տարին նոր ձևով։ Ինչ հիմքի վրա է նախկինում պնդում, որ պետք է սեպտեմբերին լինի այդ հաշվարկները, դուք չեք կարել, որ կարող է չհասցնեք սեպտեմբեր։ Արել էինք, որոշել էինք սեպտեմբերի 1-ը, ընթացքում հայտարել էինք, ասել էինք, եթե մի փոքր կծկվի գործընթացները, որոշման ուժի մեջ մտնելը նույնպես կհետաձգվի, եւ այդպես էլ արեցինք։ Պարոն Գալջյան, Ավինյանն առաջարկում է վաստակավոր ճարտարապետի կոչում սահմանել առասարակ կառավարության պատվավոր, չէ՞։ Բավա պատվավոր, հա։ Կառավարության մոտեցումը առասարակ այնպեսին է, որ այդ պատվավոր կոչումներից հրաժարվենք։ Հիմա դուք որոշել եք վաստակավոր ճարտարապետի, իդեպ շարունակելն ասում են, որ շատ ճարտարապետներ ուղղակի այլանդակել են կամ քաղաքի հերն անիծել են, հիմա այդ քաղաքի հերն անիծելու համար էլ ինչ-որ կոչում տրվել եւ առասարակում է տրվել այդ կոչումը։ Դե տեսեք, դուք էլի բարերը փոխեցիք, ասացիք կառավարությունը վաստակավորը հանելա, պատվավորը հանելա, դուք վաստակավորն եք վերում, բայց կառավարությունը պատվավորն է, վաստակավորն է հանել։ Ընդհանրապես այդ ոչումների նկատմամբ մի քիչ ուշ։ Հա, բայց ընդհանուր կա, ես չքանով գիտեմ, որ բոլոր աշխարհի հիմնական քաղաքներում, մայրաքաղաքներում կա այդպիսի կոչումներ տալու պրակտիկա, պատվավոր շինարար, պատվավոր բժիշկ, պատվավոր ճարտարապետ, եւ այդ տրամաբանության մեջ չի արվել, այսինքն սա կառավարության որդեգրած քաղաքականությունը չի հակասում, որտեղ մենք որևէ մեկին ժողովրդական արտիստ չենք տալիս, հա, ընդհանրապես իր նեղ մասնագիտական գործունեության մեջ որոշակի շնորհում պատվավոր ասացիք, դերը պատվավոր։ Այդ պատվավոր ճարտարապետները 10 թվականից հետո գործունեություն ծավալացնան լինելու, թե դրանից առաջ։ Ես չեմ կարող գնահատել ճարտարապետների, էլի դա իմ մոտեցումը փոքր լինելու, ուզում հասկանալ։ Դե քաղաքապետի կողմից հատրվելու, բայց դա ի՞նչ լոգիկայով է այդ։ Դե ըստ իրենց վաստակի ես չեմ կարող որոշել, որ ճարտարապետն է արժանի, որը ոչ։ Ինչպես։ Ասում եմ, քաղաքապետի որոշման հատուկ նշանակության գումարտակի հրամանատար Հայկաս Ջոմարդյանին նաև կոչում շնորվեց, բայց թե ինչի համար էլ չհասկացանք, մոտ մի քանի ամիս առաջ էր։ Հիմա ուզում ենք հասկանալ, օրինակ Հայկաս Ջոմարդյանը ստացավ դա քաղաքացիների ինչ կոչում ստացավ։ Շքան նշան քաղաքապետի կողմից։ Հավանաբար իշ ծառայության համար ասկացել, ես չեմ տեսել, որ տվյալ ոստիկանը մարդ ծեցի, եթե դուք ունեք հավաքել հրաման տալու համար, երևի ստացավ, ինչ էր ամա ոստիկանը, այսինքն բարձրացիան ոստիկանները ունեն իրավունք հրամաններ տալու իրենց ենթականներին, դա նորմալ է, բայց ոչ լրագրողներին ասել հավաքելու, հավաքեք լրագրողներին։ Ես չեմ կարող մեկնաբանել, գործընկերոջ ասած նայն է, որ այս վերջին օրերի ակցիաների ընթացքում դուք հաստատ տեսած կնեք, որ բազմաթիվ լրագրողներ ընկել են ոստիկանական այդ ծեծու ճարտի այդ ընդհանուր ճնշումների տակ, բացի այդ իրենք նաև քաղաքացիներին են շատ ծեծել, բազմաթիվ քաղաքացիներ հայտնվել են հիվանդանոցներում։ Դե տեսեք, երբ որ ոստիկանական պատը կանգնած է Դեմրճյան փողոցի վրա, եւ մի քանի օր այդ նույն դիրքում կանգնած է, եւ ցուցարարներն էլ Բաղրամյան փողոցի վրա են, հետո ցուցարարները հայտնում են Դեմրճյան փողոցի վրա, այսինքն ստացվում է, որ ոստիկանությունը շարժ չի արել, բայց ցուցարարները եկել են դեպի ոստիկանություն եւ ուզեցել են մտնել ազգային ժողովի շենք։ Ոստիկանությունը պետք է միջոցներ չէ ձեռնարկի պետական պահպանության շենքի համար։ Այդ ընթացքում բնականաբար բախում է առաջանում, եւ լրագրողներն են, որպեսի լուսաբանեն դա, մաքսիմալ լավ լուսաբանեն, բախմանը մոտիկ են լինում, եւ հետեւաբար մեծ է հավանականությունը, որ թե ոստիկաններից, թե ցուցարարներից, թե լրագրողներից կարող են լինել մարդիկ, ովքեր որոշակի վնասվածքներ կստանան, այսինքն այդ ձայնային նռնակների կիրառումը իրավաչափ է համարում այդտեղ։
Դա եթե ցուցարարները գնում են բախման ոստիկանության վրա, ուզում են ոստիկանության պատմեջ անցնեն, գներեք դա բավարարականությունը ինչ անի, ասի եկեք վրա անցնենք։ Բախման չենք։ Վերջերս ազատություն ռադիոկայանը մի հատ փոքր, հա, ռիլեր պատրաստել, երևի տեսած կլինեք 2018-ի Նիկոլ Փաշինյանը ինչ գնահատականներ տալիս կատարվածին եւ հետո ինչ էր տալիս։ Հիմա դուք 180 աշճանով տարբեր բաներ եք ասում։ Չէ, տարբեր բան չենք ասում։ Երբ որ 2018 թվականին մենք օրինակ Բաղրամյան պողոտայով շարժում էինք առաջ, մենք կանխատեսում էինք, որ ոստիկանությունը միջոցաձեռնարկելու եւ չենք ասում, ես այնտեղ օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում էր, ես падգամավոր եմ եւ գնում եմ քաղաքացիներին էլ ընդունելություն եմ կազմակերպել այստեղ, падգամավորները փորձում էին դեմորչան մտքով գնալ ազգային ժողով, իրենց արգելվում էր եւ քաղաքացիները օրինակ ընդունելություն, այսինքն ինչու՞ն է տարբերությունը։ Քաղաքական գործունեության մեջ դու պետք է հաշվար կանես, եթե դու ուզում ես անես իշխանապողություն կամ հեղափոխություն, դու պետք է հաշվարկես, որ խոչընդոտներ ունենալու ես քո առաջ, եւ ոստիկանությունը պահպան շենքերը, որոնք որ պետական պահպանության տակ են, պահպանելու է, եւ թե 18 թվականին մենք չենք զարմանում ասում, վայ ոստիկանները մեզ ինչի՞ չեն թողում, որ մենք մեր ուզած փողոցը փակենք, նորմալ է, իրանք էլ գալիս են, իրաց ծառայությունն են իրականացնում։ Նիկոլ Փաշինյանը 18 թվականին ինքը օրինակ չէ տեսնում, որ Բաղրամյան պողոտայում փշալարերով պատնեշ է կառուցված, իսկ փշալարը տրամաբանորեն ենթադրում է, որ արգելվում է այդ տեղով անցնել, իսկ ինքը տենց անցավ, հերոսաբար ձեռքի վրա սրտիկ նկարվեց, բան եղավ, օրինակ դա ինքը անցավ, իսկ որոշ մարդիկ չանցան, այսինքն այս վերջին օրերին ինքը անցնում է, ուրիշ մարդկանց դրթեցին, որ ուրիշ մարդիկ անցնեն, իսկ առաջնորդը ինքը պետք է առաջի շարքում լինի, ոչ թե ուրիշները առաջ, ոստիկանության օրինական պատնեշը անցնում է, դե ասեք կներեք, բայց երբ Հունիսի 12-ին ես չեմ ուզում գնահատական տալ տեղի ներթևոջ, որտեղ ես բուն վայրում չեմ եղել, բայց երբեմն կարող է հասնել իրավիճակ այնպեսին, որ ոստիկանությունը ստիպված լինի նաև որոշակի կոշտ միջոցներ ձեռնարկել, այսինքն դա կախված է տվյալ իրավիճակից, իրավիճակ կա, որ պետք չի, իրավիճակ կա, որ պետք է, ես չեմ կարող հստակ գնահատել, որ տվյալ իրավիճակում պետք է եղել թե ոչ, որտեղ այդտեղ չեմ եղել, այսինքն կադրերով ինչ որ բաներ տեսնում ես, բայց դա ամբողջ պատկերը չես կարող տուն, դուք եք այնտեղ եղել։ Վերադառնանք միասնական ցուցային համակարգին, սեպտեմբերին ինչպես հասկացանք չի ներդրվելու, բայց փաստ արդեն կարծես դեռ չկա, հայտնի չի այդ սոցիալական խմբերի արդյունքները, մինչև հիմա ոչ մի բան դրա մասին չի ասվել, այնինչ քոշակառուներ, ուսանողները, որոնց հետ մենք ենք պարբերաբար զրուցում են, հասկանալ ի վերջո ինչ արդյունքներ կա։ Մենք հիմա քննարկումներ իրականացնում ենք, ուղղակի դեռևս ոչ հրապարակային, եւ աշնան նստաշրջանին այդ որոշումները կկայացնենք, թոշակառուների մասով, ուսանողների մասով, այլ խմբերի մասով այդ բոլոր որոշումները աշնանը կկայացնի։ Հնարավոր է քաղաքային իշխանությունը ներողություն զատնի դրեց, որովհետեւ խոսակցություն կա, որ աշնանը հարակվի, հնարավոր լինի, եւ տրանսպորտի թանկացումը որոշակի նաեւ բացասական ազդեցություն կունենար գործող իշխանության գոյություն ունեցող վարկանիշ։ Բացարձակ այդ որոշումը արդեն իսկ ընդունված է, այսինքն նոր բան ընդունելու կարիք չունենք, հարակվեի մասին տեղեկություն չունեմ, իսկ հետաձգումը կապված զադնի չի եւ կապված էր իմ նշած պատճառները, որպեսի բոլոր տեխնիկական շտկումները պատշաճարվեն եւ հունվարի 1-ից, իհարկե հունվարի 1-ն կարող որոշակի խնդիրներ լինեն, բայց ըստ էության հիմնական խնդիրները տեխնիկական լուծված կլինեն եւ տարին կսկսենք արդեն միասնական նոր դոմսային համակարգով հունվարի 1-ից, այո, հունվարի մեկից։ Այո, անվճար նույնպես լինելու է, հիմնականում ասենք պատերազմի մասնակիցների համար եւ այլ որոշակի խմբերի համար։ Արտոնությունների կապած հարցերը հանրային քննարկման դրվել են։ Հարային հարթակներում կքննարկվեն, բայց առանձին հարային քննարկման ֆորմատ կդրվի թե՞ չէ, սպայն չեմ կարող ասել, չենք մտածել դրա շուրջ։ Ընտանիքներ, որոնք բազմաթիվ են գրեթե բոլորն են ուզում են տրանսպորտից, իրենց համար նախընտրելի է տանսական միասնական համակարգային փաթեթը, մի ընտանիքի անգամ
Այս պայն նման մոդել չունենք, բայց նման մտքեր հնչել են, ինչքանով է դա արդյունավետ, ինչքանով ոչ, պետք է մի քիչ ուսումնասիրենք նաև միջազգային փորձը և այս դրա, եթե պետք լինի զգանք, որ դրա կարիքը կա, նման լրացումներ կանենք այդ որոշման մեջ, բայց այս պահին այդպիսի մոդել չունենք։